Բարի երեկո, բարի գալուստ Թայլուր, ես Աննա Թորոսյանն եմ, ծանոթացեք մեր հիմնական թեմաներին։ Նոր պաշտոնանկություններ, աշխատանքից ազատվել են Երևանի գլխավոր ճարտարապետը եւ աշխատակազմի քարտուղարը։ Արմեն Բաղդասարյանն ամփոփել է անվտանգության խորհրդի նախորդ տարում կատարած աշխատանքները եւ հերքել այլ աշխատանքի տեղափոխվելու մասին մամուլի հրապարակումները։ Տնտեսական ազատության մակարդակով 180 պետությունների շարքում Հայաստանը 36-րդ տեղում է, երկու հորիզոնականով ավելի բարձր, քան նախկինում։ 25 միլիոն դոլար համաշխարհային բանկի վարկը Հայաստանի սոցիալական ծախսերին։ Այս տարի Իրաքից Հայաստան կտեղափոխվի մեր ևս 100 հայրենակից։ Լիբանանը քաղաքական ճգնաժամի շեմին, 11 նախարար սպառնում է հրաժարական դիմում ներկայացնել։ Հայաստանի հանրային հեռուստաընկերության դեմ դատական հայց է ներկայացրել Եհովայի վկաների քրիստոնեական կրոնական կազմակերպությունը։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարան ներկայացված հայցադիմումը պատիվն ու արժանապատվություն արատավորող տեղեկությունների հերքումը տարածելուն, պատասխանը հրապարակելուն և փոխհատուցում վճարելուն պարտավորեցնելու պահանջների մասին է։ Խոսքը վերաբերում է 2010-ի նոյեմբերի 8-ին Սևան քաղաքի բնակիչ Արման Թորոսյանի եղեռնագործությանը և նոյեմբերի 9-ին, 10-ին ու 11-ին ծնողասպան երիտասարդի սահմռկեցուցիչ արարքի լուսաբանմանը մեր եթերում։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը չի ընդունում իրեն ներկայացված մեղադրանքները և օրենքի տարին համապատասխան պաշտպանելու է իր իրավունքներն ու հեղինակությունը։ Նոր պաշտոնանկություններ, Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանի որոշմամբ աշխատանքից ազատվել են Երևանի գլխավոր ճարտարապետ Սամվել Դանիելյանը և Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղար Գրիգոր Մելքումյանը։ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղարը հայտնել է, որ նոր նշանակումների մասին հայտնի կդառնա 7 աշխատանքային օրվա ընթացքում։ Հիշեցնեմ, որ քաղաքապետի նախորդ որոշմամբ աշխատանքից ազատվել էր Արաբկիր վարչական շրջանի ղեկավար Համլետ Մարկարյանը։ Թոշակի գումարն առանց մանրոնի վճարելու իր աշխատակիցների հավանական ապօրինի գործողությունները կանխելու նպատակով Հայ Փոստը գործարկել է թեժ գիծ։ Արդեն մի քանի օր է մայրաքաղաքի տատիկ-պապիկները դժգոհում են, որ իրենցից այժմ փոստերում ավելի շատ փող են պահում, քան դա անում էին սոցիալական ծառայությունները։ Մայրաքաղաքի մի շարք փոստերում իրարեն խառնված թոշակառուների անուն ազգանունները տարեցները անորոշության մեջ են։ Դրամ շորթած փոստատարից բողոքելու, բաժանմունքի աշխատակցի կոպիտ վերաբերմունքի կամ ցուցակների անճշտության դեպքում Հայ Փոստը խնդրում է զանգահարել թեժ գծի 514-666 կամ 514-667 հեռախոսահամարներով։ Նաև հիշեցնում, թոշակի բաշխումը փոստային բաժանմունքում թե բնակչի տանը անվճար ծառայություն է, որևէ մեկը դրա դիմաց գումար պահանջելու իրավունք չունի։ Ճանապարհատրանսպորտային պատահարների առումով 2010-ն աչքի ընկել դեպքերի նվազող միտումով։ Տարվա ընթացքում արձանագրվել է 1974 պատահար, 28-ով պակաս, քան 2009-ին։ 2010-ի պատահարներից զոհվել է 293 մարդ, վիրավորվել 2671-ը։ 2009-ի համեմատ զոհերի թիվը նվազել է 32-ով, իսկ վիրավորներինը 82-ով։ Ըստ ոստիկանության ճանապարհեկային ստորաբաժանման ղեկավարի, պատահարների ամենաբարձր ցուցանիշն արձանագրվել է 2008-ին, ինչից հետո ճանապարհային ոստիկանությունում խստացվեց վարչարարական պատիժների կիրառումը։ Վարչարարության խստացման արդյունքում 2010-ին արձանագրվել է ավելի քան 728,600 խախտում, կազմված տույժ ու տուգանքներից պետբյուջեի մուտքագրվել 2 միլիարդ 700 միլիոն դրամ։ 2011-ի առաջին 10 օրյակը, սակայն, անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աչքի է ընկել վիրավորների թվի աճով, ընդհանուր առմամբ արձանագրվել է 61 պատահար։ Զոհվել է 5 մարդ և վիրավորվել 111 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ պատահարների քանակը նվազել է 6-ով, զոհերի թիվը 4-ով, միայն վիրավորների թիվը աճ է գրանցվել 7-ով։ Արացի ամփոփում և հանելիքների ուրվագծում ազգային անվտանգության խորհրդի քարտուղարն այսօր ներկայացրել է խորհրդի 2010-ին կատարած աշխատանքը, որպես կարևորագույն ձեռքբերում առանձնացրել Արցախյան կարգավորման հարցում մեր երկրի դիրքորոշման ամրապնդումը միջազգային հանրության ընկալման մեջ։ Ամփոփիչ ասուլիսում Արթուր Բաղդասարյանը հերքել է մամուլում շրջանառվող լուրերն այն մասին, թե ինքը շուտով թողնելու է ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը և տեղափոխվելու է այլ աշխատանքի։
Անցած տարվա գործունեությունը ներկայացնելով անվտանգության խորհրդի քարտուղարը մի քանի ուղություններ առանձնացրեց, որոնք ըստ նրա 2011 թվականին Հայաստանի անվտանգության ապահովման նաև քաղաքական ու տնտեսական կյանքում մեծ ազդեցություն են ունենալու։ 2010-ին խորհրդի հրավիրված նիստերում քննարկվել են ոստիկանության համակարգի բարեփոխումների, սեյսմիկ անվտանգության համակարգի զարգացման, պետական սահմանի պաշտպանության համալիր կառավարման ռազմավարության, նաև սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման ծրագրեր։ Վերջինով մի քանի նպատակ ներդրվում Հայաստանի ռազմաարդյունաբերական համալիր ներուժի մեծացում, միջազգային համագործակցության ընդլայնում։ Ներկլել երկիր անհրաժեշտ սպառազինություններ եւ նորագույն ռազմական տեխնիկա, որը կբարելավի մեր բանակի մարտունակությունը, էականորեն կբարելավի ու կբարձրացնի այն, եւ երկրորդը՝ տեղում ռազմաարդյունաբերական պոտենցիալ ունեցող ձեռնարկությունների կարողությունների հզորացումը, մեր արկա տեխնիկայի վերանորոգումը, վերազինումը, արդիականացումը։ Արթուր Բաղդասարյանն անցած տարվա ձեռքբերումի համարում Հայաստանի մասնակցությունը ՀԱՊԿ շրջանակում օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի ձևավորման գործընթացը, տեղեկատվական անվտանգության ոլորտում ունեցած հաջողություններն ու Եվրամիության ու ՆԱՏՕ-ի հետ իրականացրած համատեղ ծրագրերը։ Ի դեպ, առանձնապես մեծ հաջողություն կարող է համարվել Եվրամիության անդամ երկրների հետ մուտքի արտոնագրերի տրամադրման կարգի դյուրացման ուղղության բանակցությունների արդյունավետությունը։ Վիզաների դյուրացման ուղղությամբ Եվրոպական միության դեսպանների հետ մեր ունեցած քննարկումների արդյունքում 2010 թվականի երկրորդ կիսամյակ որոշակի մեղմացումներ տեղի ունեցել են Հայաստանի Հանրապետությունում 11 երկրների հետ։ Հայաստանի Հանրապետություն այն քաղաքացիները, ովքեր ունեն դիվանագիտական և ծառայողական անձնագրեր, նրանք կարող են առանց մուտքի վիզայի այցելել Եվրոպական միության անդամ երկրներ։ Արթուր Բաղդասարյանը երկրի անվտանգության հարցում անցած տարվա կարևոր ձեռքբերում համարում է Ղարաբաղյան հարցում Հայաստանի հստակ քաղաքականությունը։ Համարում եմ 2010 թվականին մեր լրջագույն քաղաքական ձեռքբերումներից մեկը, որ մենք կարողացանք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը հայանպաստ ընկալումներով աշխարհի համար դարձնել ավելի ընկալելի։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նաև նշեց, որ Հանրապետության նախագահի կարգադրությամբ ստեղծվում են միջգերատեսչական հանձնախմբեր, որոնք զբաղվելու են արտերկրում դիվանագիտական ներկայացուցչությունների գործունեության ծրագրավորմամբ։ Մենք անցնում ենք արտաքին քաղաքական ճակատում ծրագրավորված քաղաքականության իրականացման, այսինքն յուրաքանչյուր դիվանագիտական ներկայացության առջև կդրվեն կոնկրետ ծրագրեր, տվյալ երկրի առանձնահատկություններով պայմանավորված, կմշակվի հստակ ուրեմն ծրագիր, և այդ ծրագրով մեր դիվանագիտական ներկայացությունները կաշխատեն։ Հանդիպման ավարտին անվտանգության խորհրդի քարտուղարը հերքեց այլ պաշտոնի նշանակվելու հավանականության մասին լուրերը։ Հայկ Հովանեսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Տնտեսական ազատության մակարդակով Հայաստանը փոքրիկ, բայց առաջընթաց գրանցել է։ Աշխարհի 180 պետությունների շարքում զբաղեցնում են 36-րդ հորիզոնականը, նախկին 38-ի փոխարեն։ American Heritage հիմնադրամի և The Wall Street Journal պարբերականի ամենամյա հետազոտությունում միջազգային փորձագետները գնահատում են երկրի մի շարք ցուցանիշներ՝ ներդրումներ կատարելու, բիզնես սկսելու հարմարավետությունից մինչև շուկաների բևեռացվածություն, բանկեր և պետական ֆինանսներ։ Վատագույն գնահատականը Հայաստանի շնորվել է կոռուպցիայի դեմ պայքարի և դատարաններում սեփականության իրավունքի պաշտպանության համար։ Այդուհանդերձ, կատարած բարեփոխումների շնորհիվ տարածաշրջանի չափավոր ազատ պետությունն ենք։ Հարևաններից Վրաստանը որակվել է որպես հիմնականում ազատ, իսկ Ադրբեջանը հիմնականում անազատ։ 25 միլիոն դոլար վարկը Հայաստանը ստանում է համաշխարհային բանկից, կառույցի Երևանյան գրասենյակն արդեն ներկայացրել է դրամական աջակցության նպատակները, բյուջետային վարկն ամբողջապես սոցիալական ուղղվածության է և բավական մեղմ արտոնյալ համարվող պայմաններով։ Ժան-Միշել Հապին շտապում է հայտնել համաշխարհային բանկի իր տնօրեն։ Գործընկերները Հայաստանի համար Վաշինգտոնում հերթական վարկն են հաստատել։ 25 միլիոն դոլար գումարը բյուջետային վարկ է, փողը կմտնի կառավարական գանձարան, այնտեղից կուղվի սոցիալական ծախսերի ֆինանսավորմանը։ Թոշակ նպաստի և նմանատիպ այլ հատկացումների ծավալն այս տարի երկրում աղքատության մակարդակը կրճատելու նպատակով նախատեսված է պետական ամբողջ ծախսերի 30%-ի չափով։ Հարկային եկամուտները դրան կարող են չբավականացնել։ Սոցիալական ծախսերում օժանդակելու դիմաց միջազգային տնտեսագետներին մեր երկիրը խոստացել է արագ ուժեղացնել արտադրությունը, այնպես որ գյուղատնտեսությունում ցրտահարությունը կամ հանքարդյունաբերությունում մետաղների միջազգային գների նվազումը չկարողանան ծնկի բերել տնտեսությունը։
Հայաստանին անհրաժեշտ է բարձրացնել տնտեսական մրցակցությունը, դիվերսիֆիկացնել արտադրությունը, միջազգային ներդրողների համար գրավիչ դարձնել օրինակ ուղղատեսությունն ու հանքարդյունաբերությունը։ Շատ կարևոր է ավելացնել երկրում հավաքվող հարկերի ծավալը։ 2011 թվականի համար Համաշխարհային բանկը Հայաստանում ակնկալում է 4-5% տնտեսական աճ։ Հայաստանի համար դեռևս համաշխարհային ճգնաժամի պիկի փուլում 2009 թվականի ամռանը հաստատված զարգացման գործառնության քաղաքականություն անունով 60 միլիոն դոլարանոց վարկի այս երկրորդ հատկացմանը կհաջորդի արդյոք երրորդը կպարզվի բանկ կառավարություն առաջիկա բանակցություններում։ Միջազգային փորձագետները նաև պնդում են, հանքարդյունաբերության ճյուղը Հայաստանում կարող է և պետք է պետությանը ավելի շատ հարկ վճարի։ Բյուջե գանձվող այժմյան բնօգտագործման վճարն ու շահութահարկը ոլորտում գործող ձեռնարկությունների համար բավական թեթև հարկային բեռ են, համեմատած նրանց ստացած շահույթների հետ։ Էքսպերտների այն խումբը, որոնց մենք հրավիրեցինք և ներգրավեցինք այդ աշխատանքներում, պարծում են, որ Հայաստանում ուրեմն այս ոլորտը բավարար հարկային ուրեմն եկամուտներ չէր բերում պետությանը։ Թե որքանով կխստացվի երկրի ներքը շահագործող ընկերությունների հարկային բեռը, հայտնի կդառնա, երբ խորհրդանում որոշ են քննարկել նույն այդ համաշխարհային փորձագետների մասնակցությամբ կառավարության մշակած հանքարդյունաբերական օրենսգիրքը։ Մինչև նոր օրենքի ուժի մեջ մտնելը ինչքան պակաս փող կստանա պետական գանձարանը, գնահատականներ չկան։ Հայտնի է միայն, որ շահույթներից պետությանը քիչ բաժին հանելու հնարավորություն ոլորտին տալիս է գործող օրենքը։ Նոր տարբերակով բյուջե գանձվող հարկերի չափը կախված կլինի նաև մետաղների միջազգային գներից։